Ja, честни хапела. Мяда. Ja. А, мож бой ме чек, можеш. А, хара, ка, хара. Хара, хара. Ча би не, да. Ախպերական չկրակ ես մետ ռոժտ նկարեմ, էլի դավոլնի, հելը մի կրակ եք, ախպեր, չկրակ ես պաբրասկի, դավոլնի ռոժտ ես սերա, արա, ով ես դու, արա, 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 սիչանում, արա, սիչանում, արա, Ախպեր լավ թողեք տղեկին հանգիստ պրծավ ժամանակը տղեկ Ահ Հելեք ախպեր պրծավ Արա ընգերը ահ էրիքա իրար չարչարեք ախպերական Մի բան բացելու եք պրծնենք Էդ չկպես էդ Էդ սյո Հել ազիս հել սյո Ժամանակը պրծել ախպեր թողեք ինգեր Հելեք ախպեր թողեք իրար մի չարչարեք Արա ինձ մոտիկ եք իրար կսպանեք ախպեր մոտիկ Չէ, բայց չէ, նոր։ Չէ, նոր բաց, ինձի ոչ մեկ չի կպեն։ Ինքըստը բույջի տվեց, դոգում ես ներ 10 րոպե։ Չէ, չի ելը։ Չէ, դու սա հերո։ Արա, ախեր։ Սաղը որնա դանակով էի մնացել մի հատ պատրաստել։ Լուջ ես ասում, բախի չի մտնում։ Ինքը դու ասում, բախի չի մտնում խփեի։ Դեմատնեի դանակով էի սպանում։ Սո, սո, ելեք, ելեք, ախպեր, ելեք։